Մոսամարդը Թամար Բեժանիշվիլի սաբոլով գատեցխոտիլեպս խոտ հետ մեծահացե գամուացխադեպս, շեգախ սենեպտրոն բրալդեպուլեպս կանզրախմ կոլովիս մծտելու բասադա խուլիկ նոբաշի ադանա շահուլեպ են, հած թեքուսմետ իդան ոտ սլան� Մոլոդինի մի մակս մոսամարդրիս սամարդյան կատացոտիլ է աս մի եղեպս, մի ամիսի մետի մակս, հատկանաց առապերիմ տկիցեպուլ է բարարսեպս, մի վանգուպ կանձրավգրել է աս է, խուլիկնով աշտուն թավիտն վաղի արեպտի դանա արարսեպովս, խելիսան ապեջտի արարսեպովս, մի ամիսի մետի մակրով մոսամարդրի սամարդյան կատացոտիլ է ասկամովիտան սամխրև։ Չեն բրալդեպուլի շեպարդեպուլի որի բրալդեպիտ, խոլեգնովիտա դա գանձրակ պակտոբրի մասալեպս, չվենց մոսազրեպա, չվեն դասկնի սիտխոս, դա կանզրակ կլելովից ուտելովիցի նածելչի, իկնև ամի ղեբուլի կամամարդլելի գանաչինի։